Մայիսին 9-ին հաղթանակ զբոսայգին մարդաշատ էր։ Երկրորդ համաշխարհային պատերազմի զոհերին հարգանքի տուրք մատուցելու համար հաղթանակ զբոսայգի էին այցելել Հայազգային կոնգրեսի և Հայաստանի ժողովրդական կուսակցության ներկայացուցիչները, Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ։ Նյուզլայնը զրուցեց Հայաստանի ժողովրդական կուսակցության նախագահ Ստեփան Դեմիրճյանի հետ, ով շնորհավորեց հաղթանակի կապակցությամբ։ Նախևառաջ ուզում եմ սրտան շնորհավորել հաղթանակի և խաղաղության տոնի, ինչպես նաև Շուշիի ազատագրման օրվա կապակցությամբ։ Հայ ժողովուրդը լուրջ ներդրում է ունեցել ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի գործում, իսկ Շուշիի ազատագրումով բեկում մտցվեց Ղարաբաղյան պատերազմը։ Այսօր մենք խոնարհվում ենք հայրենիքի համար իրենց կյանքը տված մեր հերոսների հիշատակի առաջ, մեր երախտագիտությունն ենք հայտնում վետերաններին։ Զոհված ազատամարտիկների, զոհված զինծառայողների ընտանիքներին պետությունը պետք է ցուցաբերի համակողմանի աջակցություն, պետք է մշտապես գտնվեն պետության ուշադրության կենտրոնում։ Իսկ հիշատակը մենք պետք է հարգենք մեր պետականությունը ամրապնդելով, պետությունը հզորացնելով, Հայաստանը ժամանակակից, զարգացած, մրցունակ պետություն դարձնելով։ Այսօրվա սերունդն էլ ցույց տվեց, որ արժանի է իր հայրերին և պապերին, շարնակում է հայրերի և պապերի գործը, և քառորյա պատերազմը ցույց տվեց, որ մեր ժողովուրդը ճակատագրական պահին համախմբում է, որ մեր զինված ուժերը ունակ են հակահարված, արժանի հակահարված հասնել հակառակորդի ոտնձգությունները։ Մի անգամ եւս շնորհավորում եմ հաղթանակի օրվա կապակցությամբ, հաղթանակի տոնի կապակցությամբ։ Սա մեր համար շատ թանկ տոն է, շատ թանկ օր է։ Սամանից եմ գալի, մտածելու բան չունեք, ոչ ապրեք, հզոր տղա ես, ապրես, հզոր, թակավոր տղա ես, հապապիճան, Տիգրանեցը ընդեղ, Խաչիկը ընդեղ, Վարդանյանը ընդեղ, Աշ Միշան ընդեղ, Տիգրանեցի Չարբախի տղեկը ընդեղ, Դավիթ Հաշենից Արծրունին ընդեղ, Նյուզլայնը նույնպես շնորհավորում է բոլորին հաղթանակների կապակցությամբ։